Փառք Տիրոջը, եղբայրներ, քույրեր ջան։ Ես էլ եմ շատ ուրախ, որ այսօր ձեր մեջ եմ եւ այդքան քույր եղբայր ունեմ։ Փառք մեր երկնավոր Հորը, որ հաճեցաւ մեզի փրկագնի։ Մենք ոչ թե լոկ փրկվածներ ենք, մենք փրկագնվածներ ենք։ Այսինքն մեր փրկությունը ի կատար ածելու համար հայրը շատ մեծ գին ա վճարել։ Ու այդ արժեքը երբևիցե չի կարելի փոխհատուցել։ Ոչ էլ կարանք տանք, որ փրկություն ունենանք։ Ոչ էլ հետո կարանք փակվենք ինչ-որ ձևի։ Ընդհանրապես մենք սովոր ենք, չէ՞, տենց ապրելու։ Ես հիշում եմ մի անգամ, որ շատ էի ուզում, ասում էի՝ Տեր Աստված, ինչ կլինի, Հիսուս ջան, ախր մի բան անեմ, պատրաստ եմ կյանքը զոհաբերելու քո համար, որ մի քիչ թեթևանամ այս պարտքի զգացումից։ Բայց Աստված միտքս բացեց, որ ասեց՝ դու ինձ 200%-ով ես պարտք։ Եթե նույնիսկ կյանքդ էլ դնես ու զոհվես ինձ համար, դու ընդամենը 100-ն ես փակելու, մտածում եմ ոնց, ասում եմ, ահա, ես քեզ համ ստեղծել եմ, դու ինձ ես պատկանում 100%-ով։ Դու սեփական ոչ մի բան չունես, բացի քո ընտրությունից։ Հետո էլ փրկագնել եմ ես քեզի իմ արյան գնով, կյանքի գնով։ Հիմա դու ինձ 200%-ով ես պարտք, որ կյանքդ էլ տաս, ընդամենը 100-ն ես փակելու։ Էլի դու հավիտյան 100%-անոց պարտական ես մնալու ինձի։ Այնպես որ հավիտենության մեջ էլ արժանիք չես ունենալու։ Չէ՞։ Թե կարանք մեր պարտքը փակենք։ Ես վերջերս իմ համար հետաքրքիր էր, հորեղբայրս, որ մահացել էր, դա շատ տարիներ առաջ էր, ես երեխա էի այն ժամանակ, 80 թիվն էր։ Հետաքրքիր էր, որ սփխեչի համար մի հատ գառ էին առել, այդ գառը անընդհատ բռում էր։ Դե մենակ, հա, ես էլ երեխա եմ, չգիտեմ, այդ գառը խի ա, հա։ Անընդհատ հա կերակրի, կերակրի, թեփ տվի, այդ խեղճ գառը խցանվավ, ստիպված մորթին, որ մորթին ես իմ տեղը չէի գտնում։ Ժամերով լացել եմ այն գիտակցությունից, որ ես եմ մեղավոր, որ այդ գառանը մորթել են։ Չնայած կարող է մի քանի օր հետո էլի մորթեին, բայց որ գիտակցում ես դու ես մեղավոր, էդի լրիվ սարսափելի բան է։ Ես ուզում եմ կարդամ Հայտնության 5-րդ գլուխ 3-րդ խոսքից։ Բայց ոչ երկնքի մեջ, ոչ երկրի վրա եւ ոչ էլ երկրի տակ գտնվեցաւ մեկը, որ կարող լիներ այն գիրքը բանալ, ոչ էլ անոր նայել։ Ես ալ սաստիկ կու լայի, քանի որ մեկը արժանի չգտնվեցաւ այդ գիրքը բանալու, ոչ էլ անոր նայելու։ Ու երեցներից մեկը ըսաւ ինձի. «Մի լար, ահա Յուդայի ցեղէն եղող առիւծը, Դաւիթի արմատը, յաղթեց, եւ որ այն գիրքը պիտի բանայ ու անոր եօթը կնիքները պիտի քանդէ»։ Տեսայ, թէ աթոռի ու չորս կենդանիների մէջտեղում եւ երեցների մէջտեղում կանգնած գառնուկ մը կար, որպէս թէ մորթուած, որ եօթը եղջիւր ու եօթը աչք ունէր, որոնք Աստուծոյ եօթ հոգիներն են ու բոլոր երկիրը կը ղրկուեն։ Գիտեք, այս հատվածի մեջ զարմանալին ո՞րն է։ Յուդայի ցեղի առիւծը մորթվել էր գառան պես։ Մեզանից ո՞վ կարա առիւծին գառան տեղ պահի։ Կարաս մի բուռ թեփ տաս, մի դաստակ խոտ տաս առիւծին։ Լավ, ի՞նչն էր ստիպե այդ առիւծին, որ գառ դառնա, որ մորթվի գառան պես, այն հզորը, այն ամենակարողը, այն սքանչելին, որով ա ամեն բան, ու ինչ որ կա նրանով եղավ, առանց նրա բան մը չեղավ, ինչ որ եղավ։ Նախանցյալ տարի էր, կարծեմ, մենք Սասունիկում քույրիկ ունենք, ննջել էր Մոսկվայից բերին։ Ուրեմն դե թաղումից հետո գնացել ենք աղջկան մխիթարության, ուրեմն դե այցելել ենք։ Հիմա այդ տան մեջ իրա տեքոր տղեն, ես չգիտեմ, որ իրանք շատ գրագետ են, համալսարան ավարտ, իրանց ազգի մեջ գիտնական էլ կա, այն հոգեբանությունով ա իրա դիրքը բռնեք, այն է, որ այս տան մեջ հանկարծ, չլինեմ չիմանամ, ձեր հավատացյալական բաները խոսաք։ Նայում ես, այդ մթնոլորտը այդքան լարված է, հիմի նստել ենք, իմ համար շատ զարմանալի էր։ Հարց եկավ մեջս, ասում եմ, ախպերս, ջրի բաղադրությունը գիտես։ Ես զարմացա, ոնց, ով չգիտի, իբր թե, ասում եմ, ոնց է բաղադրությունը, ասում է, H2O։ Ասում եմ, ուրիշ բան չկա։ Չէ, ասում է, ինչ պետք է լինի, ասում եմ, ոնց, ասում եմ, երկու հատ ջրածին, մի հատ թթվածին, չէ, ասում է, հա, ու ասում եմ, ուրիշ բան չկա մեջը։ Դե չէ, ասում է, հոպար, ինչ պետք է լինի։ Ասում եմ, դու հələ մի հատ մտածե, ասում եմ, ջրածինը ատոմային զենքից, ջրածնային զենքը, ամենահզոր վառվող հեղուկն է ջրածինը, որ ավելի հզոր ատոմային զենքից, չէ, ասում է, հա։ Ասում եմ, ջրածինը ամենաբռնկվող պայթուցիկ հեղուկն է, ու առանց թթվածին էլ լուցկի չես կարա վառես։ Հիմա այդ ոնց է, այդ ջրածինն ու թթվածինը իրար հետ չի վառվում։ Ինքը կենարար հեղուկ է, մեջը ուրիշ բան չկա։ Չէ, ասեց, հոպար, ինչ կա։ Ասում եմ, մեջը Հիսուս կա։ Բա ոնց, ասում եմ, գրված է, ինչ որ եղավ, նրանով եղավ, առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Հիմա, եթե Հայր Աստված այդ Հիսուսին ջրի միջից հանի, դու գիտես ինչ կկատարվի այս երկրագնդի հետ։ Դե որպեսզի այդ շփոթված վիճակից դուրս գա, ասեց, այդ համ լիմոնադ առնեմ գամ, ասի գնա։ Հիմա, եթե մեր մեջ Հիսուս չլինի, մենք այդպես չենք ժպտա, այդպես խաղաղ չենք կարա նստենք, հույսով չենք կարա մխիթարված լինենք, որ կգա օրը լավ կլինի։ Այդ հզորը, այդ ամենակարողը գառան պես մորթվել է իմ համար։ Գիտեք, մինչև հիմա էլ գառան պես է վերաբերվում։ Ինքը երբ որ մոտենում է, որպես թե մի հատ գառնուկ է, իր հզորությունը երբեք չի դրսևորում, իր առավելությունը երբեք չի դնում մեր վրա, որ չլինի թե մենք փախնենք իրանից, այլ որ փաթաթվենք իր վզով։ Համաձայն եք, չէ՞։ Դե փառք Տիրոջը, ես չէի ուզենա շատ երկարացնեի, մի կարճ բան էլ կվկայեմ, բայց մինչև վկայելս ասեմ, Ղուկաս ավետարանի 15-րդ գլուխը գրվել է մի պատճառով մենակ, որ փարիսեցիները, դպիրները մեղադրում էին Հիսուսին, թե դու ինչի համար ես այդ մեղավորների, մաքսավորների հետ նստում, խոսում, որովհետև նրանք եկել էին Հիսուսից լսելու։ Ու Հիսուսը պարզ օրինակ ասեց. ձեզանից կա մի հատ տղամարդ, որ 100 ոչխար ունենա, ու հանկարծ իրիկունը այդ 100-ից մեկը տուն չգա։ Չի թողի 99-ին այդ այդ մեկի հետևից։ Ուզում էր ասել, եթե ձեր համար ձեր մի ոչխարը, թեկուզ 100-ի միջի մի հատը արժեք ունի, ձեր կարծիքով Աստծու համար իրա որդին արժեք չունի։ Ղուկաս 12:32-ում Հիսուսն ասում է. «Մի վախեցիր, պստիկ հոտ, որովհետև ձեր հայրը», չի ասում իմ հայրը, այդ տեղում յուրահատուկ է ասում, ձեր հայրը հաճեցել է, որ իր արքայությունը ձեզի տա։ Հիմա այդ ժամանակ այդ ժողովուրդը իդեալական հոգևոր վիճակ ունեին, հավատացյալ էին, թե հոգևոր էին։ Ես կարծում եմ հավատացյալ էին, բայց ոչ վերստին ծնված էին, ոչ էլ հոգևոր էին, ոչ էլ մեր նման Սուրբ Գիրքը ունեին, նրանք նոր կտակարան էլ չունեին սկի գրված, հին ուխտի գրքերն էին կարդում, որը Աստծո խոսքն է, Աստծո շնչով գրված, չէ՞։ Հիմա տեսեք, նրանից հետո օրինակը բերեմ է 10 դրամ ունեցող կինը, եթե մի հատը կորցնի, չի փնտրի։ Հիսուսի նպատակը ո՞րն էր, որ ժողովուրդ, հասկացեք, դուք Աստծո որդի եք։ Աստված իր արքայությունը ձեզ ա տվել ու չի ուզում որևէ մեկիդ կորցնի, դուք իր համար շատ արժեքավոր եք, անսահման արժեքավոր եք։ Ես այդ շատ բառը, որ օգտագործում եմ, վատ եմ զգում։ Գիտեք խի, որտեւ Աստծո սերը անսահման է, ինքը շատ չի սիրում։ Ինքը այնպես սիրեց, որ մինչեւ միածին որդուն տվեց, արդեն տվեց։ Արդեն տրված է այդ փրկությունը, այդ որդին, գինը վճարված է, մենք Աստծունն ենք։ Այստեղ չկա մեկը, որ սատանին պատկանի։ Մեր հայերեն բառերը շատ յուրահատուկ են։ Աստված, ի՞նչ է մեզի հուշում։ Ինչ որ կա, ինքն է տվել, չէ՞։ Սատանա, էդ ի՞նչ է հուշում մեզի, որ իբր թե պիտի նոր տա։ Հիմա երբ որ սատանան մոտենում է անձին, մի բան արա, որ Աստված քեզի սիրի։ Իը։ Ոնց իմ հերն է, ինձ չի սիրեմ, նոր պիտի սիրի, հա։ Դուք ձեր երեխեքին ինչի համար եք սիրում, քույրեր, եղբայրներ, որ իրանք լավն են, փող են բերում դրա համար։ Ահարոն եղբայրը կհիշի, նախանցյալ տարի մեր մոտ թաղում էր, ինքը եկել էր ինձ օգնելու։ Ու այդ մեռնողը համ ֆիդային էր, համ շրջապատի տղա էր գողականի, համ էլ հավատքի էր։ Դե եկեղեցի չէր գալիս, մեկ-մեկ գալիս էր, աղոթք էինք անում, այտենց Հիսուսին չէր մերժում։ Ու վերջի օրերում էլ ընդհանրապես որոշել էր, որ պիտի լուրջ ապրի, բայց մահացավ։ Ես ինչի համար եմ ասում, ես այսքան տարի հավատքի մեջ եմ, եղել եմ հոգևոր շատ թաղումներում, այտենց բան չէի տեսել։ Պանիխիդայի օրը տղամարդիկ դրսից, փողոցից եկել էին ներս, որ լսեն, թե ինչ են խոսում այս մարդու վրով, բայց այդ մարդու վրով ինչ պիտի խոսաս։ Ու մեռելը չի պատճառը, որ մենք պիտի խոսանք, պատճառը Քրիստոսն է, այնտեղ ավետարան պիտի տվածվեր։ Ահարոն եղբայրն էլ եկավ, թաղումին էլ խոսացինք, ինքնահողին էլ խոսացինք, շատ չերկարացնեմ, վկայեմ ու աղոթք անենք։ Ուրեմն անցյալ տարի հարսանիք ենք, մեր կողքի գյուղում մեկը կա իր ընկերներից, որ էլի ֆիդային է, մի խոսքով կռվարար այնց մարդ է, մականունը Գել։ Ուրեմն այդ հարսանիքի վերջում, չգիտեմ ով ինչ հելել էր, կենաց էր ասել, վիրավորել էր։ Հիմա այդ մարդը հարբած հելել է, որ դրա հետ հաշիվներ մաքրի։ Հիմա ես էլ նստած ոնց կթողես այդ հա, վերջը հելա թևից քաշում եմ, անունը էլի Գևորգ, ասում եմ, Գև ջան, ախպերս, ինչ կլինի, արի էս կողմ էլի, թող այդ հարգը չխանգարվի։ Ուրեմն այդ հարբած վիճակով շուռ եկա, որ տեսավ ես եմ, հիմա երկու ձեռը վերև ա բարձրացրել, հոգևոր ախպեր ջան, հարց չկա, պարում եմ, էդ եմ պարելու։ Ասի դե գնա պարելու։ Հետո մտածում եմ, Տեր Աստված, այդ ես ով էի, որ իրան ասի, ինքն էլ լսավ, ու Սուրբ Հոգին ասում է, դու չլսար ինչ ասում։ Ասում է, հոգևոր ախպեր ջան, այսինքն այդ քո, ես իմ ինչը չէր, որ իրան կանգնեցրեց այդ մտադրությունից, իմ խոսքն էր իր սրտում, որ ցանվել էր։ Իմ խոսքը իր ներսում գործ է անում։ Հիմա լույսի մեջ լույսը պետք չի, քույրեր, եղբայրներ, չէ՞։ Լույսը խավարի մեջ է պետք։ Հետո լույսը, որ վառվում է, օրինակ հիմա ես շատ չեմ երկարացնի, եղել է, որ ասեն կայծակը խփի, հետո ձենը լսեք ամպրոպի։ Լույսը ձայնի կարիք չունի։ Երբ որ մենք լույս ենք, այդ լույսը հեռվից երևում է, պետք չի դու իրան բացատրես։ Հիմա ասածս ինչ է, այն լույսը, որ եկել է մեր մեջ, այն Քրիստոս, որ մեր մեջ է, քույրեր, եղբայրներ ջան, ինքը պիտի երևնա մեր կյանքում։ Ու հեռվից էլ ինքը երևում է, չէ՞։ Երգ Երգոց 2:4-ում գիտեք ինչ է գրած։ Անոր դրոշը իմ վրա սեր է։ Երբ որ մեր ներսում սերը կա, Հիսուսի դրոշը, օրինակ, զորքերը ինչից են իմանում, որ էսի որ երկրի զորքն է, դրոշը, չէ, դրոշակակիր, ասենք, գունդ կա։ Հիմի դրոշդ ինչ է։ Սեր է, թե ճիշտ է։ Ես ճիշտ եմ։ Իմ հասկացողությունը ճիշտ է, մեր հավատքը ճիշտ է։ Եթե չգաք ջրվեժի պաշտամունքին, ուրեմն կկորեք հավիտյան։ Հա՞։ Այդտենց է։ Որ այդտեղ երկինք ընդ կտենանք ամեն ազգից, ամեն ցեղից, չէ, ամեն լեզվից, ու իրանց հետ պիտի ասում փառաբանենք։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, երբ որ ներսդ Քրիստոս կա, կյանք կա, տուր, բաժանի, լույսը չի կարա թաքնվի, ոչ էլ աղը, եթե գցես ինչի վրա ուզում ես աղը քից, անպայման իրա ներգործությունն անում է, ում հետ շփվես, աղը իրա գործն անում է։ Տերը օրհնի մեզի, կարելի է շատ խոսալ, բայց եկեք աղոթք անենք։ Աստծու շնորհքը մեր վրա կա, անկախ մեզնից այդ խոսքը կա, դու ոչ վախեցի, ոչ էլ թուլացի, մի բան էլ ասեմ, ձեզանից ով ա իրա հիվանդ երեխուն տնից վռնդե, ասե մինչև չլավանաս, տուն չգաս։ Հիսուս պարզ ա, չէ՞, ասում, որ իրան մեղադրում էին, ես եկել եմ կորածներին, մեղավորներին փրկեմ։ Ու ոնց որ արդարը իմ կարիքը չունի, ոնց որ առողջը բժշկի կարիք չունի, այնպես էլ ես եկել եմ այդ մեղավորների համար։ Մի նայի, որ մեղավոր ես, հիվանդացել ես, ոչինչ, կլավանաս։ Մի նայի, որ դրսինը մեղավոր է, նրա համար էլ ա Աստված իր միածին որդուն տվել, թեկուզ աշխարհի մեջ ա։ Փառք քեզի, Սուրբ Հայր։